Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Փարիլույս էսի սիրելի փոքրիկներ եւ բադանիներ։ Հիսուս այրիկի օրտնյալ զավակներ։ Ինչպես եք այսօր։ Հույսով որ ամեն կտալ ողջ, առողջ եւ բարձր դրամատուրգիա մեջ եք։ Որքան կարեւոր է ոչ միայն հավատարիմ ընկեր ունենալը, այլ մանավանդ հավատարիմ ընկեր ըլլալը։ Դուք արդյոք ունիք հավատարիմ ընկեր։ Եվ ավելի կարևոր հարցումը դուք արդյոք հավատարիմ ընկեր եք, ձեր խոստումները կպահեք։ Պատմեմ ձեզի հետևյալ պատմությունը։ Ժամանակին երկու ընկերներ գորոշեն իրենց քյուրեն թիմացի քյուրը անցնել։ Պետք էր որ անդարի մեջ են անցնեին, իսկ անդարը միշտ վտանգավոր է։ Այնտեղ վայրի կենդանիներ կան, օձեր կան եւ շատ ուրիշ վտանգներ։ Մեկ ընկերը մյուսին գսե. ինչպես պիտի անցնենք այս անդարը, գվախնամ արդեն։ Բայց մյուս ընկերը գսե. եկուր խոստացիր, որ միշտ իրար կողքի պիտի լանք, դժվարություններու մեջ պիտի չփախչենք, այլ իրար պիտի օգնենք։ Եվ թիմացի ընկերը գսե գխոստանամ, դժվարություններու ժամանակ չփախչիլ, այլ քու կողքի տլալ։ Մյուսն ալ գսե ես ալ գխոստանամ, դժվարություններու ժամանակ քու կողքի տլալ, չփախչիլ։ Եվ երկուքն ալ ավելի հանգստացած, ավելի խաղաղված կսկսին իրենց ջամփան։ Բավական հառաչացած էին անդարի մեջ, հանգարց ցայներ գլսեն։ Կսկսին վախտալ, հանգարց գնշմարեն արջմը։ Մեկ ընկերը անմիջապես գտողե իր ընկերը եւ ձարգը մաքլցի, ձարգը պարսնա։ Իսկ մյուս ընկերը ձար մաքլցի չեր գիտեր, ձար պարսնալ չեր գիտեր։ Ընկերոջ կսե օգնե ինձի, բայց ընկերը կսե գներես, պետք է ազատեմ ինձ ինքս։ Վարը մնացած ընկերը շատ կնեղանա, բայց կտեսնե որ արջը կսկսի մոդենալ։ Լսած էր իր ծնողներեն, թե արջը մեռած մարմիններու չեր մոդենար, հետևաբար մեռած մարմիններ չեր ուդեր։ Ուստի անմիջապես քետնին գբարգի եւ շունչը գբրնե ու ինքզինք մեռած գծեվացնե։ Արջը գմոդենա գուքա այս ընկերոջ ագանչին գմոդենա գոհոդ վդա կդեսնե որ մեռած է ու իր ջամփան գշարունակե։ Երբ արջը գերտա ձարեն այդ ձար մակլցող ընկերը ներքև գիչնե կսե փառք Աստուծո ազատեցանք, բայց կսե հետաքրքրական է արջը ագանչիտ մոդեցավ, արդյոք ինչը սավ քեզի։ Եվ ընկերը որ շատ նեղված էր, թե ինչու համար իր ընկերը խոստումը չեր արկած եւ դժվարության ժամանակ իրեն չեր օգնած, ընդհանրակը զինքլկած եւ ձար պարսացած էր, մակլցած էր, գտարնա եւ գսե. Արջի ինձի ասավ, որ ըսկուշ ըլամ սուդ եւ գերձավոր ընկերներ է եւ այլևս անոնց հետ ընկերություն չնեմ։ Սիրելի փոքրիկներ եւ բադաններ, ահա ասիկ կտեսնեք թե որքան կարեւոր է ճշմարիտ ընկերասիրությունը, որքան կարեւոր է որ խոստում եւ որ գուտանք, մեր խոստումը հարգենք եւ երբեք մեր ընկերը դժվարության մեջ թողենք ու չփախչենք։ Անիկա մեծ վախկոդություն է։ Այդ ժամանակ մենք մեր կյանքի մեջ երբեք լավ ընկեր չենք ունենար մեր կողքին։ Հետևաբար այս պատմությունը ցեզի թող քաչալեր է, որ դուք եթե գուզեք ձեր կողքին ունենալ լավ ընկեր, դուք լավ ընկեր եղեք, ձեր խոստումները կատարեցեք, ինչ որ խոստացաք, ինչ որ խոստանաք եւ օգնեցեք իրարու, որովհետեւ վախկոդությունը շատ վատ բան է։ Մեր լավագույն ընկերը Հիսուս հայրիկը եղավ։ Ան երբեք մեզ չլքեց ու այսօր չի լքեր մեր դժվարություններու մեջ, մեր նեղություններու մեջ, ընդհանրակը ծեր կերգարե ու մեզ գոքնե։ Լավ ընկեր եղեք, ձեր եղբորը, ձեր կրոջը, ձեր ընկերոջը
լավ ընկերներ ունեցեք ձեր կյանքի մեջը եւ այդ ժամանակ ձեր կյանքը ավելի պիտի քաղցրանա ու ավելի հեշտանա։ Աստված ձեզ արադաբես թողորտնե ի քաղցր դեսություն մինչև հաջորդ ուրբաթ։ Լավ մնացեք, ողջ մնացեք, առողջ եղեք։